Լուսավոր Հայաստան կուսակցությունն այսօր մանից սկսել է համապետական լուսումների արշավը։ Կուսակցության խորհրդի անդամները կայցելեն Երևանի բոլոր վարչական շրջաններ ու մարզեր։ Նպատակը կուսակցության արժեքները ներկայացնելը, քաղաքացիների ձայնը լսելի դարձնելն ու նրանց քաղաքական գործընթացներում ներգրավվելն է։ Լուսավոր Հայաստան կուսակցության խորհրդի նախագահ Էդմոն Մարուկյանի գլխավորությամբ խորհրդի անդամներն առաջինն այցելել են հանրապետության երկրորդ քաղաք՝ հանդիպել գյումրեցիների հետ, որոնք են քաղաքացիների հիմնական խնդիրները, ինչ առաջարկություններ ունեն, ինչ են ակնկալում քաղաքական ուժերից։ Այս տեղեկատվության հավաքագրումն ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանն ամենաարդյունավետն է համարում։ Նրա կարծիքով անմիջական շփումներն օգնում են յուրաքանչյուր համայնքին համապատասխան ծրագրեր կազմելու գործում։ Կուսակցության ներկայացուցիչները Գյումրում արտաշատ հատվածներում տեղեկատվական թերթիկներ են բաժանել զրուցել գյումրեցիների հետ։ Երկու շաբաթվա ընթացքում Լուսավոր Հայաստանն իր գրասենյակը կունենա Գյումրիում։ Ինչ հարցեր, խնդիրներ, նկատառումներ, առաջարկություններ, աջակցություններ լինեն, կարող եք գալ, հա, այս կոնտակտային տեղեկություններին զանգահարեք, հա, կապնվեք, որպեսզի չստացվի, որ ընտրությունից ընտրություն ենք մենք գալիս հայտնվում, ընդհանրապես դա սխալ բան է, ընտրությունից ընտրություն գալը քաղաքացին հիշում, որովհետև քաղաքացին ընթացքում է ապրում, ինքը ընտրությունով չի ապրում։ Այսօր գիտես ինչ, ամբողջ Հայաստանի քաղաքացին քա բան է տարել, քաղաքականը կետ են սա։ Այս դրույթները, որոնք առաջ է քաշված, ինաբաց ժողովրդի է կարելի ասել ի վնաս մոնոպոլիստների, նրանք կպայքարեն, որ այս ամենը չկարողանան կատարել կուսակցության նոր ստեղծ անդամները, բայց եթե գեղկայնի, գերանկի կոդրի տարբերակով կարելի է հասնել արդյունքի։ Մենք տարածքային համաչափ զարգացման խնդիրն ենք առաջնահերթ մեզ համար արձանագրել, որը որ բերելու է թե Գյումրիի, թե մյուս քաղաքների խնդիրների լուծմանը։ Ինչ է դա նշանակում? Պետական միջոցների, ռեսուրսների արդարացի բաշխում, եւ ոչ թե 44 միլիարդ դրամ դոտացիաների 28-ը Երևանում բաշխել, մնացածը 930 համայնքների միջև, այլ բաշխել ըստ կարիքների, բաշխել ըստ զարգացման մակարդակների, եւ ոչ թե բաշխել այնպես, որ որտեղ շատ մարդ կա, այդտեղ շատ փող ենք դնում։ Դրա արդյունքում, որտեղ քիչ մարդ ունենք, այդ մարդկու թիվը, այդ քաղաքացիների թիվը ավելի է նվազում։ Եվ որտեղ շատ մարդ ունենք, այդ քաղաքները գերբեռնվում են, ծանրաբեռնվում են։ Եվ հիմա Երևանի օրինակով ասեմ, որ վերջերս քննարկվում էր վարկային համաձայնագիր, 113 միլիոն դրամ դոլար վարկ է վերցրել կառավարությունը, որ Երևանի կենտրոնը բեռնաթափի։ Այն դեպքում, որ Գյումրիում դեռ հազարավոր ընտանիքներ տնակներում են բնակվում։